Հիշեք ինչ էիք, ինչ դարձեք, ինչ հույսեր էիք տացում, ձեր որնոցը դաշտում արձակ ահուս արսապ էր տարացում, այժմ կապված դրան առաջ վնգստում եք, նավնվում, հսկաներ էիք, դարձակ կաճաճ, տիրոչ կայքն եք պահպանում, դուք պատրաստ էիք պատարոտել յուրաքանչյուր օտարի, քայլեր էիք, դարձակ շներ, գերի մարսված պատարը, մի փոր հացին գերի դարձած պոնչ եք շարժում, փորսողում, քծնում իրար ու չարացած ձեր ապրուստից դժգոհում, հերիք մուրակ, հերիք որնակ, բյուջեն մսխող աղոլիք, շատանալով դարձակ ողմակ, քարը քարին չթողիք, ձեր որնոցը դարձավ հաչուց, և տողոքը բամբասանք, մի պաս թափվեք, իսեր աստծո, հիշեք ինչ եք, ինչ դարձեք։